Աղվան Հովսեփյանի նման հանցագործը, գլխավոր դատախազը, որը ամբողջությամբ քաղաքական սպանություններ, հետապնդումներ ու բանտարկություններ են տեղի ունեցել, այդ մարդը ազատ շրջում է, դուք հասկանում եք ինչի մասին ենք խոսում։ Այդ երկրում, որտեղ Աղվան Հովսեփյանը ազատության մեջ է, դուք ուզում եք խաղաղություն։ Մեր իշխանությունը իր հանձնառությունները, ժողովրդին արդարություն չի կարողացել տալ, կարող է խաղաղություն տալ։ Մենք կարծում ենք, որ մենք անելիք ունենք այս իմաստով, ասելիք ունենք այս իմաստով, եւ ազգային ժողովի ամբիոնից այս հայտարարություններով մենք կարծում ենք, որ պիտի կարողանանք քաղաքական մեծամասնությանը աշխատացնել, որտեղ մենք չենք գալիս իշխանափոխության, ինչպես մյուս ուժերն են հայտարարում։ Մենք ասում ենք, որ մեր նպատակը ընդդիմության որակը փոխելն է։ Մեր նպատակը առաջին հերթին այս սպառնալիքը, որտեղ կարծում ենք, որ 1/3-ը իշխանության, որը ընդդիմության հատվածն է, պիտի առողջանա, եւ մենք այդտեղ անելիք ունենք։ Մենք այս քաղաքական ամբողջ դասի, այս քաղաքական ամբողջ միջավայրի աղն ենք։ Առանց այդ աղի ճաշը թափվում է եւ դառնում է անպետք։